Ձեր ուղղաթիրը կա։ Ինչպես։ Ուղղաթիրը ձեր կա, մեկն է, երկուսն է։ Ես ուղղաթիր չունեմ, պարոն Քոչը։ Այն ուղղաթիրը։ Արգելի գործընկերներ, սա կներեք, հա։ Խնդրում եմ տվեք ամբողջ հարցը եւ պարոն Հակոբյան։ Այն ուղղաթիրը, որի մասին խոսվում էր, կարող եք ասել 44-օրյա պատերազմի ընթացքում մեր զինված ուժերի համար օգտակար եղավ, ասենք Սիսիանից ենթադրենք, հոսպիտալից, վիրավորներ կարողացավ տեղափոխի դեպի Երևան։ Պարոն Քոչարյան, ձեր հարցը ուղղաթիրը ինչ եղավ, իմ պատասխան, ես երբևիցե չեմ ունեցել ուղղաթիր։ Դա պաշտպանության բանակի ուղղաթիրն է եղել, որը մեր համագործակցության ընթացքում, թե որ չեմ կարող փաղուկա ձեր բացեմ, պայմանագրի նաև շնորհիվ կատարում էր 1-1 մեր ընտրանքը և մեզ տեղափոխում էր Կապանից Երևան։ Դուք նոր խոսում էիք, որ ֆանտազիաներդ աշխատացեք, ուրիշ հարց տվեք, որևէ ֆանտազիա ձեր նշած չի կարող իր մեջ ներառել այն հարցը, այն պատասխանը, որ դուք նոր ասացիք, որ ՊԲ-ի ուղղաթիրը ձեզ տեղափոխել է Երևան։ Այսինքն դուք Արցախի պաշտպանության բանակի ուղղաթիրով երթևեկել եք։ Հա, ինչ եք զարմանում, ինձ համար շատ զարմանալի է, որ ես ասել եմ Արցախի Հանրապետության պաշտպանության, դուք մի ազգանկեք, ծրված ժամանակում ազգանկեք, Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի ուղղաթիրը ձեզ տեղափոխել է Երևան, այսինքն այն օգտագործել եք ձեր բիզնեսների համար։ Եթե ուշադիր լինեիք պատասխանս պարոն Քոչարյանին, ես չեմ ասել Արցախի բանակ, ես ասել եմ մեր պաշտպանության նախարարության ուղղաթիրն է եղել։ Բայց մի գուցե դա հաշվեք լեզվիս այդ ակումա, եղել է ուղղաթիրը, ենթակայությունը եղել է մեր նախարարության պաշտպանության։ Եվ մենք ունեցել ենք պայմանագիր նշված նախարարության հետ։ Ձեր հայտարարում դուք հայտարարել եք երկու նկար՝ Հովանես Այվազովսկի և Սարյան։ Շատ ողջունելի է իհարկե գեղարվեստ նկատմամբ սերը և մտածում որ մենք ընդհանուր քննարկելու շատ բան կունենանք նաև այդ ոլորտում։ Ես մի հարց ունեմ, էլի մի փոքր պատմեք այդ նկարների մասին։ Դա իմ կնոջ սեփականությունն է եղել, որ իրան եկել է ժառանգություն։ Այվազոսկուն կոնկրետ փոքրիկ նկարը կոչվում է, եթե ճիշտ եմ հիշում, փոթորիկ։ Առանձնապես ինքը արժեք չունի, այդ Այվազովսկին չեն մեծ բան, ինքը փոքրիկ մոտարապես 25-30-ի վրա մոտարապես այդ նկարը։ Չեք մտածում, որ արվեստի ժողովրդին է պատկանում և երբևիցե մտածել եք, հա ձեր կնոջ հետ խորհրդակցել եք, օրինակ իպա այդ նկարները Հայաստանի ազգային պատկերասրահին հանձնելու, որպեսզի ոչ միայն դուք, այլ նաև սովորական քաղաքացիները, հա մշակույթի գնահատողները կարողանային ծանոթանալ այդ ստեղծագործությունների հետ։ Մտածել ենք, բայց առաջում զերծ կմնանք նման քայլից։